Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, Իմքայլը Դաշինքի, Իմքայլը խմբակցության մեծարգո պատգամավորներ, Բարգավաճ Հայաստան խմբակցության մեծարգո պատգամավորներ, Լուսավոր Հայաստան խմբակցության մեծարգո պատգամավորներ, պետական այրեր, հարգելի հյուրեր, ամփոփելով 2018 թվականի պետական բյուջեի կատարման հաշվետվությունը, պիտի ասեմ հետևյալը որպես նախկինում ասվածի ամփոփում. 2018 թվականը բյուջետային առումով, թույլ տվեք ասել, համաշխարհային պատմության մեջ աննախադեպ տարի է, և նման բան խիստ կասկածում եմ, որ երբևէ որևէ այլ երկրում տեղի է ունեցել։ Ինչ է տեղի ունեցել 2018 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետությունում? Տեղի է ունեցել նախագահական մեկընտրություն, նախագահի փոփոխություն, վարչապետի 5 ընտրություն, վարչապետի 2 փոփոխություն, ազգային ժողովի արտահերտ ընտրություններ, Երևանի քաղաքապետի արտահերտ ընտրություններ, մի քանի քաղաքներում արտահերտ ընտրություններ, և ի վերջո տեղի է ունեցել Թավշյա հեղափոխություն։ Եվ ինչ ունենք այս տարվա արդյունքում մակրոտնտեսական առումով? Այդ տարվա արդյունքում ունենք 5.2% տնտեսական աճ այն պարագայում, երբ բյուջեի նախագիծը ընդունած կառավարությունը բյուջեում դրել է 4.5% տնտեսական աճի կանխատեսում։ Այսինքն, այս և բյուջետային առումով ինչ խնդիր կա? Պետական բյուջեն կառավարությունը 18 թվի արդյունքներով չունի չկատարված ոչ մի պարտավորություն, մակրո տնտեսական կայունությունը պահպանված է լիարժեքորեն, և եթե այս առումով մոտենանք խնդրին, կարող ենք ասել, որ կառավարությունը իր աշխատանքը կատարել է փայլում, որովհետև այս ողջ քաղաքական ցնցումների համատեքստում ապահովել է Հայաստանի Հանրապետության բնականոն կյանքը լիարժեքորեն։ Ընդ որում, միևնույն ժամանակ տեղի է ունեցել նաև պետական կառավարման համակարգի գլոբալ անցում նախագահականից, կիսանախագահականից դեպի խորհրդարանական։ Այս առումով կներեք արտահայտությանս, այլ կերպ կառավարության աշխատանքը, քան փայլուն, ուղղակի հնարավոր չէ գնահատել։ Եվ սա ցույց է տալիս նաև այն միտումները, որ ունենք այս տարի, այս տարվա առաջին եռամսյակի ընթացքում մենք ունենք 7.1% տնտեսական աճ, որը ամենաբարձր ցուցանիշն է Եվրասիական տնտեսական միության տարածքում, և ապրիլին մենք ունենք 9.2% տնտեսական ակտիվության ցուցանիշ, որը էլի, ինչքան հիշում եմ, ամենաբարձրն է Եվրասիական տնտեսական միության տարածքում։ Պետական բյուջեի եկամտային մասը գերակատարվում է, գերակատարվելու է առնվազն 62 միլիարդ դրամով։ Եթե համարենք, որ կառավարությունը 2018 թվականին առնվազն ճգնաժամային կառավարման ռեժիմում է եղել, այդ խնդիրը լուծվել է բացառիկ հաջողությամբ։ Ես ասում եմ, ես խիստ կասկածում եմ, որ աշխարհում կա որևէ երկիր, որտեղ տեղի է ունեցել հեղափոխություն և մակրոտնտեսական կայունությունը պահպանվել է, և տնտեսությունը ռեցեսիայի առնվազն տևական փուլ չի մտել։ Հիմա ես ուզում եմ այնուամենայնիվ անդրադառնալ մի շարք ընկալումների և կարևոր սկզբունքային նշանակություն ունեցող քննադատությունների։ Օրինակ, վերջերս շատ խոսվում է այն մասին, որ կառավարությունը ռեֆորմները չի անում անհրաժեշտ արագությամբ։ Ընդհանրապես ես մի այսպիսի տպավորություն ունեմ 1990-ականներից, որի քաղաքական կյանքը որպես լրագրող ես շատ ակտիվորեն լուսաբանել եմ, և իմ տպավորությունը և կարծիքն այն է, որ արագ ռեֆորմներ նշանակում են ձախողված ռեֆորմներ։ 90-ականների սկզբին
ես իմ աչքի առաջ եւ իմ հոդվածներում են արտահայտված, թե մի քանի պարզապես փայլուն եւ ստրատեգիական նշանակության ռեֆորմներ ինչու են ձախողվել, ինչպես են ձախողվել, միայն այն պատճառով, որ նրանց հեղինակները որոշել են եւ ցանկացել են ժամ առաջ դա ներդնել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այդ ռեֆորմները մինչև այսօր իրականություն չեն եւ մինչև այսօր Հայաստանի Հանրապետությունը կրում է այդ ռեֆորմների տեղի չունենալու ծանր, ծանրագույն հետևանքները։ Եվ եթե այս առումով նայենք, այդ քննադատությունը հիմնավոր է, բայց ոչ թե որպես քննադատություն, այլ որպես աշխարհայացքային ընկալում։ Ես ուզում եմ անկեղծ խոստովանել, որ մեր քաղաքական թիմը այո այդպիսի նկատառում եւ միտում ունի, եւ այդ միտումը մի անգամ շատ փայլուն ձևով ձևակերպել է ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը իր հարցազրույցներից մեկում, ասելով, որ արագը դանդաղն է, բայց առանց ընդհատումների։ Այսինքն շատ կարևոր է չշտապել, ափալ-թափալ գործողություններ չանել, եւ ես ուզում եմ ձեզ ցույց տալ մի օրինակ, որի հետ կապված թերևս կառավարությունը ամենաշատն է քննադատվել վերջին շրջանում։ Դա տա իրավական համակարգի բարեփոխումները, չէ՞, որովհետեւ ասվում է, որ բա ինչու էս մի տարի է կառավարությունը, բա ինչ էր մտածում, որ չեր անում այդ դատա իրավական համակարգի փոփոխությունը։ Հիմա թերևս ժամանակն է այդ մասին խոսել ավելի բաց եւ ավելի անկեղծ։ Այն, որ Հայաստանում դատա իրավական համակարգը պետք է խորքային, արմատական, ռադիկալ բարեփոխումների ենթարկվի, սա նորություն չէ, մենք սա գիտենք շատ երկար տարիներ։ Բայց ինձ համար միանշանակ է եղել, որ Հայաստանի Հանրապետությունում դատական, իրապես անկախ դատական համակարգ չենք կարող ունենալ, հիմա ասելու եմ շատերի համար տհաճ բան, առանց դատավորների աշխատավարձը 5-6 անգամ բարձրացնելու։ Հիմա բացատրեմ, թե ինչու։ Եվ սա կոնկրետ իրողությամբ հիմնավորվում է։ Անցյալ տարի Հայաստանի Հանրապետությունում թերևս առաջին անգամ դիտարկվել է Երևույթ, երբ որ դատավորների թափուր տեղերի համար հայտարարված մրցույթներին ըստ էության տեղի է ունեցել մի Երևույթ, որը մեզ հայտնի է Նեդաբոր անունով։ Այսինքն, եղել են դատավորների թափուր տեղեր, բայց չեն եղել պատշաճ մակարդակով հավակնորդներ։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով, եկեք մենք դնենք այդ պոտենցիալ հավակնորդների տեղում։ Գիտեմ, որ կաշառք պիտի չվերցնեն, հակառակ դեպքում մեծ հավանականությամբ կձերբակալվեն։ Գիտեմ, որ բիզնեսով պիտի չզբաղվեն, որովհետև մեծ հավանականությամբ հակակոռուպցիոն մեխանիզմները կբացահայտեն դա եւ կպատժեն։ Եվ գիտեմ, որ ուրեմն պիտի ստանան մոտավորապես 400-ից 600 հազար դրամ աշխատավարձ, եւ պետք է որոշ դեպքերում մարդկանց դատապարտեն ցմա ազատազրկման եւ այլն, եւ այսպես շարունակ։ Հիմա եկեք մենք ինքներս մեզ հարց տանք։ Այս պայմաններում ով կուզենա Հայաստանի Հանրապետությունում լինել դատավոր։ Դուք ձեզ հարց տվեք։ Ինքներդ այս պայմաններում կուզենաք լինել Հայաստանի Հանրապետությունում դատավոր։ Հիմա երկրորդ հարցը։ Կարող ենք արդյոք մենք անցյալ տարի այսպիսի, հա, շատ կարևոր է սա, ինչո՞վ է կարևոր։ Որտեւ երբ որ ասում ենք դատավորների աշխատավարձ, սկսում են հիշել հանրահայտ կոռումպացված դատավորներ։ Ասում են, ոնց դուք սրա աշխատավարձը բարձացնեք, սրանը, սրանը չեք հիշում դա ովա, ոչ նրանց մասին չի խոսքը։ Խոսքը ենթադրենք ինչ-ինչ կարգապահական կոռուպցիոն գործողություններով նրանց տեղերը ազատվեցին։ Ով է գալու նրանց փոխարեն։ Մեզ անհրաժեշտ է, որ թափուր տեղերը զբաղեցնեն բարձր պրոֆեսիոնալ, սկզբունքային ողնաշար ունեցող, տեսլական ունեցող, հավատ ունեցող եւ իրավունքին հավատացող մարդիկ։ Եվ այս կարգի մասնագետները այսօր մասնավոր սեկտորում իրավաբանական խորհրդատվության համար ամիս ստանում են 2.5-3 միլիոն դրամ աշխատավարձ, նույնիսկ շատ։ Հիմա այս մարդկանց մենք ոնց հրավիրենք, խնդրենք, որպեսզի իրանք կան դառնան դատավոր։ Իմ հավատը եղել է, եւ է, որ առանց այսպիսի խնդրի լուծման մենք չենք կարող իրապես անկախ դատական համակարգ ունենալ, որովհետեւ այդ դատական համակարգ,
բարձր պրոֆիլի մասնագետը գա դատավոր աշխատի եւ օրինակ չկարողանա իր երեխայի ուսման վարձը վճարել, հա։ Ինչ զանգի մեկին խնդրի, ասի, խնդրում եմ այն 5 ձևերով երեխուս ուսման վարձը տա, հետո էլ էթիկայի հանձնաժողովը գնա գլխին կանգնի կամ դատախազությունը կամ ԱԱԾ-ն ասեն, ես ինչ ես արի, կամ խորհրդանական քննի հանձնաժողովը։ Սա է պրոբլեմը։ Հիմա 2018 թվականին մենք կարող ենք արդյոք գնալ այսպիսի քայլի։ Ոչ երկու պատճառով, առաջինը նախ ամենակարևոր պատճառը։ Հարայնորեն այսպիսի որոշումը չէր կարող ընկալվել եւ այսօր էլ չի կարող ընկալվել։ Եվ այս տարի մենք ըստ էության բյուջեով մենք ունենք նման հնարավորություն, կարող ենք նման հարց լուծել, բայց էլի այստեղ շատ կարևոր է, որ էլի այն նախկին բարեփոխումները, որ ասում եմ, չեն կայացել, ի՞նչն է եղել պատճառը, որովհետև հարային բավարար ընկալում այդ պրոցեսի կարևորության նկատմամբ չի ձևավորվել։ Հարությունը այդպես էլ չի հասկացել, ես ի՞նչ անում, ես բարեփոխիչը ի՞նչ անում, եւ սեփական մաշկի վրա չի զգացել դրա անհրաժեշտությունը։